Հայաստանի ազգային պատկերասրահում տարին սկսվել է անակնկալ նվիրատվությամբ։ Վաստակաշատ քանդակագործ Խեցեգործ Շիպսիմե Սիմոնյանի ընտանիքը ընտանեկան հավաքածուից պատկերասրահին է նվիրել նրա 1970-ականներին ստեղծած «Սիրահարներ» գործը։ Պատկերասրահում ոգևորությամբ փաստում են 2021-ին մեկնարկած «Նվիրատուներ և նվիրատվություններ» քարոշչական նախագիծը ավելի քան արդյունավետ է և մեզանում արդեն վերականգնվում է մշակութային մեկենասության և նվիրատվության բարի ավանդույթը։ Անցյալ տարի, օրինակ, մենք ունեցել ենք 100-ից ավել, նույնիսկ 110-ից ավել նվիրատվություն և բավականին լուրջ նվիրատվություններ։ Ամենախոշոր նվիրատվությունը ես կուզեի առանձնացնել, դա Հրաչյա Հակոբյանի, Հրաչիկ Հակոբյանի, կամ իրեն ինչպես հաճախ կոչում են, Սիրուն Հրաչ, իր ժառանգության նվիրատվությունն էր թանգարանին, նվիրեց նկարչի Այրին, և այս տարի կարծես մենք սկսեցինք էլի համալրումներով, և առաջինը Ռեփսիմե Սիմոնյանի, ինչպես մենք տեսնում ենք, այստեղ դրված «Սիրահարներ» պատառն է, պատառիկն է, գծանկարը։ Արդեն մի քանի տարի է, ինչ արվեստաբաններ Սաթենիկ Չուկասյանն ու Նաիրի Խաչատուրյանը ուսումնասիրում են այն ահռելի ժառանգությունը, որ թողել է Ռեփսիմե Սիմոնյանը։ Ոչ միայն հայտնի խեցեգործ և քանդակագործ, այլև բազմատաղանդ արվեստագետ Ռեփսիմե Սիմոնյանը հիմք դրեց խեցեգործության ազգային դպրոցին, հրաշալիորեն ծանոթ լինելով ազգային տարազի մանավանդ Զանգեզուրի զարդանախշերի ստեղծման ավանդույթին, Սիմոնյանն այն նորովի օգտագործեց իր ստեղծագործություններում, որոնք զարդարում են Սայատնովա փողոցը, «Սիրահարների» այգին, Գյումրիի ձիթող ցանցտամբակը։ «Սիրահարները» նրա գրաֆիկական ստեղծագործությունների շարքից է, Սաթենիկ Չուկասյանի գնահատմամբ փոքրինչ անսովոր է թեմայի առումով, քանի որ Սիմոնյանի գործերում առավելապես գերիշխող է կինն ու նրա ներաշխարը։ Սա եզակի պատկերներից է, որտեղ մենք նրան տեսնում ենք իբրև սիրահար զույգը, տեսնում ենք սիրված կնոջ կերպարում, բայց միևնույն ժամանակ տեսնում ենք նրան ուժեղ կնոջ կերպարում, կարծես տղամարդը հենված լինի նրան, իբրև սյուն, իբրև լեռ նաև, ներկայացման ձևն էլ ինքնին, այդպես հիշեցնում են լեռան կառուցվածքը, և շատ հետաքրքիր նմուշ է սա։ Պատկերասրահում լիահույս են, որ արդեն հաջորդ տարի կավարտվի քանդակագործի մեծածավալ ժառանգության ուսումնասիրությունը, և 2024-ի գարնանը տեղի կունենա Ռեփսիմե Սիմոնյանի ստեղծագործությունների հետահայաց ցուցադրությունը, իսկ «Սիրահարներ» ստեղծագործությունն առաջիկայում կներկայացվի «Մերկի հանդերձները» մերկության պատկերավորումները հայկական գրաֆիկայում ցուցահանդեսում։ Նոնե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։